Հարցերից մեկում խոսեցի, թե ինչպես երեխայի վատ պահվածքը կարող է լինել դրսում կամ թեկուզ տանը նրա ունեցած դժվար զգացմունքների, դժվար լուծելի խնդիրների, իր համար դժվար լուծելի խնդիրների արդյունք։ Այսինքն երեխան կարող է դպրոցում խնդիրներ ունենալ ընկերների, ուսուցիչների հետ, կարող է բակում ինչ-որ խնդիրներ ունենալ կամ նույնիսկ տանը, եւ այդ լարվածությունը փոխանցվել իր կյանքի այլ բնագավառներ, այլ հատվածներ, որտեղ նա դասը անելիս չի լսում ծնողին կամ պարզապես էմոցիոնալ անկայուն վիճակում է, անընդհատ լարված է, լաց է լինում, բղավում է, նեղացնում է իր քույրերին ու եղբայրներին։ Այստեղ կարևոր է, երբ հասկանում ենք, որ երեխայի ոչ ճիշտ պահվածքի պատճառը արտաքին շարժիչներն են կամ նրա վատ զգացողություններն են, կարևոր է դադարել եւ երեխայի հետ զրույց ունենալ, խոսել նրա հետ, հասկանալ, թե ինչն է իրավիճակը։ Մինչդեռ հիմնականում ծնողների մեծամասնությունը այս ամենն անում է եւ երեխաները նույնպես պատրաստ են կիսել ծնողների հետ իրենց ներքին զգացմունքները եւ այն դժվարությունները, որոնց իրենք հանդիպել են, ծնողների մեծ մասը այս սխալն է անում, փորձում է փոքրացնել երեխայի զգացածը կամ այն ամենը, ինչ ազդում է նրա վրա։ Երբ երեխան ասում է, դպրոցում երեխաները իմ հետ չեն խաղում, ես տխուր եմ, հաճախ ծնողների առաջին ռեակցիան ուղղակի արագ այդ խնդիրը ճակերտավոր լուծելն է։ Ուրեմն դու էլ ուրիշի հետ խաղա, կամ բոլորի հետ էլ այդպես պատահում է, կամ մեծ բան չէ դա, դու էլ ուրիշ ընկեր գտիր եւ այլն եւ այլն։ Սրանք հիմնականում միտված են երեխայի խնդիրը լուծելուն եւ դրական պատճառներ ունեն ծնողների համար, սակայն հիմնականում սրանք որևէ օգուտ չեն տալիս երեխային, քանի որ երեխան այդ պահին խնդրի լուծում չի փնտրում, նա փնտրում է հասկացվածություն, նա ուզում է, որ որևէ մեկը նրան լսի, ոչ թե իր զգացածը փոքրացնի, մեղմացնի կամ այդ իրավիճակին արագ լուծումներ տա։ Ուրեմն մյուս անգամ, երբ երեխան ձեզ մոտ կգա ոչ ուրախ հոգեվիճակով ու կկիսվի ձեզ հետ իր դժվարություններով, փորձեք արագ լուծումների չանցնել, այլ կանգ առեք եւ լսեք նրան։ Ցույց տվեք, որ դուք լսում եք նրան եւ հասկանում եք նրա իրավիճակը։ Երևի դժվար է, որ այդպես է։ Պետք է որ հանգիստ չլինի այդ իրավիճակում լինելը, կամ հասկանում եմ, իրոք դժվար իրավիճակում ես։ Այսպիսի պարզ արտահայտությունները կարող են երեխային ցույց տալ, որ դուք լսում եք, դուք հասկանում եք նրա վիճակը, նրա հոգեվիճակը, եւ դրանից հետո, երբ երեխան արդեն պատրաստ է, կարող եք անցնել լուծումներին։ Սակայն այս քայլը, որը շատ փոքր է ու քիչ ժամանակատար, կարևոր է, որպեսզի երեխայի հետ այդ կապը ստեղծեք, երեխան հասկանա, որ դուք